Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Բռնաճնշումներ ժողովրդագրական պատկերի վրա այդքան մեծ ազդեցություն ի դեպ չեն ունեցել։ Անգամ 37-ը։ Անգամ 37-ը, չնայած որ մահացած մարդկանց թիվը շատ մեծ էր, բայց այսինքն 9% այսօրվա ցուցանիշով դա արդեն կմոտիկանար Չինաստանի կեսից ավել կլիներ հաստատ։ Նո, առնվազն իր տարածքը արդարացված կլիներ, նորմալ բնակեցված կլիներ Ռուսաստանը։ Այո, հիմա գուցե էլի մի քիչ Սիբիրի կողմերը քիչ, բայց այդ ամենայնի իհարկե, բայց Սիբիրը ժամանակ շատ արագ բնակեցվում էր, որովհետև կարծրագիր, այս մարդիկ գնում էին, այդտեղ իրանց տալիս էին ազատություն։ Այն ապրանքը, որը Ռուսաստանում միշտ քիչ է եղել, եւ ազատության համար տարածքների համար մարդիկ գնում էին, այդտեղ բնակեցնում էին։ Իսկ խորթային ժամանակ այդ տարածքը բնակեցվում էր զեկերով, այսինքն բանտարկյալներով, եւ արդեն այդ տարածքը լրիվ ուրիշ վիճակում է։ Եվ եթե միջին Ռուսաստանով մենք ուսումնասիրենք, թե ինչ պատկերը, ապա գյուղերի մեծ մասը ուղղակի գույություն չունի այլևս, այն գյուղերի, որոնք ակտիվ աճել են մինչև հենց հեղափոխությունը, եւ գուցե նույնիսկ մինչև 1929 թիվ, երբանից Ստալինը սկսեց ակտիվ քաղաքականություն գործել։ Ստեղ մնում է վերջին հարց։ Վերջին հարցը, թե արդյոք դա արդարացված էր, եւ խորհրդային միությունում այդ ամեն ինչը, խորհրդային միությունում ընդունված էր կարծիքը, այո, խորհրդային միությունում ընդունված էր այդպիսի կարծիք։ Իհարկե մենք այսօր ասում ենք, որ բռնաճնշումները, մարդկային կորուստները ոչ մի կերպ արդարացված չէին, այսինքն սա պետք է պարզ ասի, բայց վերադառնալով քաղաքական եւ ամենավատ իմաստով այդ տրամաբանության, այնուամենայնիվ, արդյոք դա արդարացված էր այն իմաստով, որ պետք էր ինդուստրիալիզացիա անցկացնել, եւ ինդուստրիալիզացիան թույլ տվեց խորհրդային միությանը դիմանալ երկրորդ համաշխարհային պատերազմին, իսկ եթե ոչ, չէր դիմանա, եւ այլն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։